Շատ կայֆոտ Կիքսը, վերջին վկա էպիզոդ 1, վերջին վկա ջան, welcome to Ծո բլոգ, իսկ Կիքսը ուղարկել է Արեն 3977 անունով բաժանորդը իմ Instagram-ին, Սայաթ Ծո բլոգ Instagram-ս մեռասելով մտի բաժանորդագրվի, դու էլ Կիքսեր ղրկե։ Ուրեմն նայեք, քիչ առաջ տված ցույց տամ էլի ձեզի կամ բացատրեմ, տեսեք, բերենքը դուրս գալու համար։ Դատապարտյալ լինեն տեղը, որտեղ որ ինքը պիտի իր յուրիստի հետ հանդիպի, այս կադրը ցույց կու տամ ինչի համար։ Որ սեղանը դատարկ է, ուրիշ ձև չէր էլ կրնա եղներ։ Տեսեք, այստեղ ոչ մի բան չկա։ Ու այստեղ են սպասեկը իր յուրիստին որ խոսա, քիչ առաջ տանք։ Յուրիստը կու գա, մեզ մի հատ սպես կադր ցույց կու տան, որտեղ որ հեռախոս հայտնված կեղնի ստեղ։ Շատ таинственный հեռախոս է, թե ումն է, չգիտենք։ Չնայած գիտենք, մի կսենք ումն է։ Հետո նորից մեկ կադրն, հետ կու գանք էլ մյուս կադրին, այդ հեռախոսը տեղից անհետացած կեղնի։ Անհետացած կեղնի, որովհետև по сути ինքը պիտի տեղ չեղներ էլ։ Հիմի ինչ է հավանաբար եղել։ Այս էպիզոդների դուբլներ անելու ժամանակ մեր ախպերը մտնիկը հեռախոսով տեսնի Instagram ինչ կա չկա ու մոռանա հեռախոսը տեղ կադրը կենեն ու մոռանան, այդպես էլ կթողնեն։ Դոկտորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծո բլոգ Instagram-ին, իսկ ես ձեզի կուզեմ մի հատ էլ սուպեր լուրը մսեմ, Մատարիստ Վլեն ու Աբիանան դուետ են թողե, այդ երգը, եթե դուք մինչև հիմի չեք լսել, ուրեմն ես չգիտեմ։ Սիկ էս տարվա հիտն է։ Մտեք YouTube, գրեք Մատարիստ Վլե Աբիանա, մարդու կնիկ ու վայելեք այս գժական գործը։